ես որոշեցի, որ պարտադիր նժդեհ ներկայացումը պիտի լինի։ Մեզ հետ նոր պայմանագիր կնքել էին հունվարի 27-ին, փետրվարի 7-ին մենք խաղացինք նժդեհը, փետրվարի 8-ին տնօրենին հրավիրեցին նախարարությունից, նա չի մտել 2017 թվականից, այդ Խզ Գիծ Մալյանը, նա չի մտել թատրոն, չի մտել, այն դեպքում, երբ որ Սունդուկյանը նույն շենքն է, մենք մի հարկ վերև ենք, նու նախ Մալյան թատրոնի գլխին էր կախված, բան վտանգ, որ զրպարտություն, էլեմենտար իմ քայլական տեխնոլոգիա, զրպարտություն։ Բարձրացած այս տարի դրանում է Գոյ թատրոնի 35-ամյակը և այս առիթով մեր հյուրն է Գոյ թատրոնի գեղարվեստական ղեկավար Արթուր Սահակյանը։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, 35-ամյակի հետ կապված ինչ-որ միջոցառումներ լինելու են թատրոնում։ Անպայման։ Գրել են պրեմիերաներ, մենք հիմա, այսինքն հիմա դադարը, որովհետև մեզ նվեր մատուցեցին, ուզում ենք ասեցնել թատրոնի գործունեությունը։ Ուրեմն և Զյուս Կինդի պարֆումերն է պատրաստվում, և Լիրարքան է պատրաստվում Շեքսպիրի, և հուսով եմ էլի ներկայացումներ կլնեն, դա անպայման անելու ենք Մոնտե Մելկոնյանի մասին ներկայացում, և Անդրանիկի մասին ներկայացում, այդ բոլորը գնում են դեպի այդ բանը, իսկ այս ամիս մենք ուղղակի ակցիա արեցինք և հանդիսատեսի համար անվճար խաղացինք այս տարվա ողջ ռեպերտուարը, վերջին ներկայացումը կլինի Սամսոնի մենա ներկայացման, Սամսոն Ստեփանյանի մենա ներկայացման պրեմիերան է, և երկուորից կլինի Արալեզը, այս ամսա վերջին ներկայացումը։ Էլի, բան, և անպայման հրավառություն, մեծ հյուրասիրություն, շուքեղ ուրեմը բաներ, անպայման մենք մեր հանդիսացեցին շատ ենք սիրում, և գիտեք, մեզ հաճույք է պատճառում իրենց սյուրպրիզներ մատուցել։ Դե ձեզ նույնպես սյուրպրիզ մատուցեցին, բայց չակերտավոր սյուրպրիզ, այդ մատուցողներից ոմանք ձեզ… Դեր ողջ են։ Չէ, ի նկատի ունեմ դա հաշվի առնելու են, 35-ամյակի հետ կապված ինչ-որ… Ով։ Նրանք արդեն արել են իրանց լեզվով ասաց քայլը, հիմա մենք պտի անենք մեր բրունցքը, ես կատակովասում բոլորին նստասնելու ենք, նում այս նստասնել ամենա բանը չի, ինչ-որ ասնում է իմ մտքով էլ ամենա այդ բանը չի, դաժան բանը չի։ Դուք արդեն երկրորդ հայցով դիմեցիք մտակ դատարան, ինչ արդյունք։ Արդյունքը սպասում ենք, արդեն օրերին է պատասխանի, դե ինչ-որ ժամկետ կա սահմանված, դեռ ժամկետը չի անցել, կպատասխանեն, սպասում ենք այսօր վաղը, պատասխանի ենք սպասում, և առաջինն էլ մտնում է վերաքննիչ, որովհետև առաջինի պատճառաբանությունը այն էր, որ այն պաշտպանությունը, ինչ-որ մենք փնտրում ենք, որ փնտրենք ուրիշտեղ, բայց եթե դա դատարանը չի, որտեղ փնտրես պաշտպանություն քո իրավունքների, դա ո՞ր ատյանն է, ես չգիտեմ, էլի հայցեր կլինեն, դեռ սա վերջը չի, սա մտավ կառավարության որոշման բեկանելու հայցը, անվավեր, անօրինական ճանաչելու հայցը, բայց կլինեն քաղաքական հայցեր կլինեն, այլ ոլորտի գործնեայությունն էլ բան կարելի անպայման։ Ինչ եք կարծում, Գոյ թատրոնի հանդեպ այսպիսի վերաբերմունք, որ ուզում են միավորել Սունդուկյան թատրոնին, միգուցե պատճառը ձեր քաղաքական հայացքներն են։ Գիտեք ոնց, ոչ թե քաղաքական, որովհետև ես որևէ կուսակցության անդամ չեմ եղել, չեմ լինելու, ինձ համար ամենամեծ մոլորությունն է կուսակցությունը։ Չեք եղել, բայց քաղաքական խոսակցությունների մեջ, ես խոսում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես տեսնում եմ ինչ է կատարվում, ես չեմ կարող դրա մասին լռել, ոչ թե չեմ կարող, այլ ինչ լռես, լռելը ո՞րն է, ինչից վախենամ, արդեն չկա շատ բաներ, Արցախ չկա դեմագոգիայի և հիմարության բանով արտահայտություններով չկա, համոզվեց, որ չէ, ճիշտը դա է, ու շատ բաներ չեն լինելու, ես անընդհատ ասել եմ, որ կանեն են ամեն մեկի հետ, ինչ-որ նա թուլ կտա, և ես նորից որերոտ անգամ կրկնեմ, եթե լավ բան տեսնեմ և ես ուղակի խոսամ, գիտեք իմ բանը մանկության երազանքը եթերում Երևանը չի, այն էլ քաղաքական թեմաներով, բոլորովին, ինձ սա ընդամենը ճարահատյալ վիճակը, որ ես կարողանամ
ասեմ, այն ինչ որ ենթարկենք ինչ որ մեկը կարիք ունի այդ բացատրության կամ անալիզի։ Եվ ուրիշ ոչինչ։ Եվ ինչից վախենամ։ Եթե ես թատրոն կորցնելուց վախենակ։ Բայց ես չեմ թատրոնը։ Եկեք բան հասկանանք, ես թատրոնը չեմ, ես ծառայում եմ թատրոնին։ Պաշտոնը կոչվում է գեղարվեստական ղեկավար, գեղարվեստական ղեկավար, այսինքն ես թատրոնի պրոդուկցիայի համար եմ պատասխանատու, թատրոնի որակի համար եմ պատասխանատու, ես նայում ինչ-ինչ հայցեր, արենդայի և ինչ-որ մարդկանց մերժում եմ, որովհետև դա թատրոնի ֆորմատը չի, չի կարող մեր բեմից լինել, այն ինչի դեմ մենք ելույթ ենք ունենում, եւ այլն, եւ այլն, եւ թատրոնը ինձ հետ նույնացնելը դա հիմարություն ավագի, ես առավել եւս, ես բանան ասում ձեզ, էլ ես շատ դժվար եմ համաձայնվել այս աշխատանքին և շատ ծանր եմ տանում այս աշխատանքը, սա ինձ ծանրացնում է իմ ստեղծագործականը, իմ ստեղծագործականին խանգարում է, ես պետք է մտածեմ ինչ-որ ուրիշ հարցերի մասին, շուրջ ստեղծագործական, այդ մարդը ոնց գնաց, ոնց հասավ տուն, չէ հիմա ուշ որ թողեցի, տրանսպորտ չկա, չի, այսպես բաների մասին դու պիտի մտածես, ինչ անենք, այս ամիս աշխատավարձը ուշացավ, ոնց ենք անում, ոնց են դիմանալու, այսպես բաների մասին ես ստիպված մտածել, հասկանում ենք, այնպես ազատ բան չես, էլի նկարիչ չես, որ դու պատասխանատու ես մարդկանց առջև և մարդկանց համար, և ես պաշտոնը ինձ հեչ պետ չի, ես մնացել եմ ես պաշտոնում, որովհետև առանց ինձ գոյե միանգամից կուն կտային, ինձ թվում է։ Իսկ ընդհանրապես այդպես է ընդունված, որ տվյալ ասենք մարդուն նույնացնում են թատրոնի գործերը, հետագայում այս իրադարձությունները տեղի կգտնեն ձեր բեմադրությունների մեջ, այն որ հիմա կատարվում են երկրում։ Գիտեք ինչ, դրա մասին գրված է շատ լավ գործ, քաշնադար, հետևանքների մասին գրված չի ուղղակի այդ գործում, իսկ ես ասել եմ ու ասում եմ որևէ քաղաքական գործիչ, ես մեր տեղականներից, նա բեմ բարձրանալու և բան դառնալու, շատ նա փոքր է բեմ բարձրանալու համար։ Կա բազմաթիվ թեմաներ դավաճանության մասին, ազգուրացության մասին, կան այդ թեմաները, և երբ որ մենք անասնաֆերմա ենք բեմադրում և զուգահեռներ են առաջանում, դա հենց է դա, բայց մենք կոնկրետ սա նկատի չունենք, սա ծայրահեղագույնն է, բայց ախր առհասարակ հենց որ ինչ-որ մի բան անարդարացի ես անում, այդտեղ սկսվում է պրոբլեմները, հետո գնում է երկրորդ քայլը այդ ուղղությամբ, հետո երրորդը, ինքը գայթակղիչ է, սատանան գայթակղիչ է, ինքը քեզ գայթակղում է հազար ու մի բաներով և հիմնականում փողով, և երբ որ դու գնացիր այդ փողի հետևից, այ իմացի արդեն ու մեզ ծառայում, որովհետև այ այդ մարդկանց մոտ, ովքեր որ իրանց հայրենիքը փողնա, դրան այդ մարդիկ շատ կոնկրետ ծառայություն, իրանք են ծառայում, հասկանում եք, իրանք գերին են իրանց փողի, ոչ թե փողն այրեն ծառայում, ոնց որ պիտի լինի, որ հերանից ես։ Բայց եվ ոչ ունենան այդ հայրենիքը, անգան ծառայեն փողին և կորցնեն, ինչ պետք է։ Դե իրանք այդ գիտակցությունը իրանց մեջ չկա, երևակայեք, տեսեք հիմա պարզվում է, չէ, ինչքան բաներ մարդկանց մեջից հանած է ուղղակի, ուղղակի հանած է, այն կնիկը, որ ասում է, որ հայրենասիրությունը աբստրակտ զգացողություն ավան է, եւ այլն, եւ այլն, չկա նրա մեջ, նա համոզմունք է ասում, ու նա տենց է, ամորֆ է, այդ իմաստով նա ամորֆ է, նրան դիմել է, ինքը չունի այդ օրգանը, որին որ դիմես, ասես հայրենիք, չկա իր մեջ այդ բանը, օրգանը։ Խոսենք հայրենասիրությունից, չխոսենք նժդեհից, չենք կարող, վերջին ներկայացումը նժդեհի մասին չէ։ Կարիքի նժդեհ իրականացնել, հա, հենց դրան հետո սկսեց։ Չէ, զուգադիպություն չէ դա, դա հենց դրա համար էր, այդ ներկայացումը, այ էլի նույն կնոջ, այդ բլթոցը, որը որ ինքը սովորել այս սեմինարների ժամանակ, սորոսական, հենց ընդդեմ իրեն էր, ով ուզում է լինի, ով ուզում է լինի, ինձ համար երբեք գոյություն չի ունեցել, ինչ որ այս էս, այս է, այս էս, բացարձակ, հիմարություն ասեցիր, ու այդ հիմարությունը հիմա քեզ պետք է բրդել առաջ, ոնց որ ամեն ինչ, ինչ որ դուք բրդում եք, այդ տականկությունը դուք բրդում եք առաջ, ասում եք ու բրդում եք, ասում եք ու բրդում եք, ասվեց, ես որոշեցի, որ պարտադիր նժդեհ ներկայացումը պիտի լինի, և Սամվել Բաղինյանը կար, որը որ նյութը ուներ, և մի անգամ մենք ներկայացել էինք, մենք այդ նյութը մի քիչ վերաձևակի որեցինք, ներկայացումը մի քիչ, բան են շատ արագ այդ ամեն ինչը, մի 10 օրում կատարվեց, ամսի կարծեմ փետրվարի 7-ին
գնաց պրեմիերան եղավ Գարեգին Նժդե իրական առասպել։ Մեզ հետ նոր պայմանագիր կնքել էին հունվարի 27-ին։ Փետրվարի 7-ին մենք խաղացինք Նժդե հետ, փետրվարի 8-ին տնորենին հրավիրեցին նախարարություն, իսկ տնորենը ներկայումս համարվում է նախարարության աշխատող եւ թատրոնի ղեկավարը։ Այսինքն թատրոնի դիտարկվում է որպես ենթադրենք բան գաստրոնոմ, տնորենն է ղեկավարը։ Եվ տնորենին հրավիրեցին եւ ասին, որ վատ նոր ունենք հայտնելու ձեր պայմանները, ուզում ենք բարելավենք։ Իսկ իրենցից որևէ մեկը գոնե ներկա էր այդ ներկայացման, դուք հրավիրել եք։ Չէ, բաներն կգան այդ միջավայր։ Այդ իրանց բանն է, իրանք քթունավորվել են տեղը։ Փորձել եք հրավիրել։ Բայց մի րոպե, իրենց պարտականությունն է գալ, հետաքրքրվել, իմանալ, տեսնել։ Մենք հրավիրել ենք մի քանի անգամ առաջներում, դա մեր սխալն է։ Այդ հրավիրատոմսերի տեղը մեր մոտ էլ 100 տեղ է եւ շատ մոտ է, եւ ենթադրենք նորմալ տեղեր է տալի իրանց։ Եվ այդ տեղերը մնում են դատարկ։ Բա ինչպես, եթե չեն եկել, չեն տեսել ձեր ներկայացումը, ո՞նց են ճակատագիրը։ Զրպարտություն, էլեմենտար իմ քայլական տեխնոլոգիա։ Զրպարտություն։ Նա չի մտել 2017 թվականից այդ խզ Գիտմալյանը։ Նա չի մտել թատրոն։ Չի մտել։ Այն դեպքում, երբ որ Սունդուկյանը նույն շենքն է, մենք մի հարկ վերև ենք, դա կարծեմ 22 աստիճան է։ Աստիճան, որ պիտի բարձրանա մեզ մոտ։ Նա Սունդուկյան եկել է մի 30 կամ մոտ 50 անգամ, նա անընդհատ ինչ-որ բաներ իրա պրեմիերան, իրա ճաշկերույթներ, իրա բանա իրա տեսքով, սենց այդ բան, նախարարական դեմքով, այդ տենց պիտի լինի նախարարական դեմքը, մորուքը, բանը և շլապը։ Մի անգամ լայաղ չի արել, վերև բարձրանա, որ այդ էլ է այն հիմնարկներից, որ մտնում են նախարարության բաների հիմնարկների մեջ, նու պոակը դա կոչվում, ներողություն բառի համար, գեղեցիկ բառ չէ պոակը, եւ բայց բանը ու վերաբերվում է ոնց որ պոակի, ոնց որ ենթարենք հացի փռի կամ չգիտեմ ինչ-որ բանի, այսինքն դուք միասին կաշխատեք։ Ինքը թատրոնի մարդ է, չէ, ինքը ավարտել է այդ բոլորը, այդ մեծ բանկա դրա մեջ, էլի ոչ ամեն բժիշկ, որ ավարտել է այդ հիմնարկը, բժիշկ է եւ ոչ թե բիզնեսմեն, ոչ ամեն մարդ, որ առաջարկել է ավարտել է թատերական ինստիտուտը, նա ավարտել է բանի գծով, ուսխորհրդի գծով այդ ինստիտուտը, նա չարասած մարդ է, որովհետեւ ինքը ոչինչ իրանից չի ներկա, չկա ստեղծագործական որևէ, ինքը անում էր X փառատոն, անում էր Ծառուկյանի կարծեմ ֆինանսավորմամբ, եւ այդ փառատոնի ամենամեծ հայտնագործությունը նա էր, որ հետո հանդիսատեսը շփվում էր բանի հետ, ուրեմն դա այդ Էվրիկան էր այդ տեղի, հանդիսատեսը դերասանները դուս էին գալիս, հանդիսատեսը հարցեր էր տալիս, ըստ ինձ եթե ինչ-որ բան հասկանալի չի, դա արդեն պրոբլեմն է ներկայացման, հարցի փորձի բանի, այդ այլ ֆորմատ է, հասկանում եք, հետո ես օրինակ ներկայացում խաղացի, ես բոլորովին շփվելու բան չի մնաց, էներգիա չի մնաց այն մեջ։ Դե ներկայացումով մեսիջը արդեն ասում եք հանդիսատեսին։ Հա, բայց այդ ինչի մասին երեցա, որ ես պիտի ինչ-որ բան բացատրեմ։ Այ այդ նրա նորարարությունն էր, ուրեմն կյանքում, արվեստում եւ բանում։ Այդ է, հա, ու այդ այ այդ է, իսկ հիմա ուրեմն կան բան շշուկներ, նույնախ Մալյան թատրոնի գլխին էլ է կախված բան վտանգ, որտեղ ասում են պատանի հանդիսատեսի թատրոնի հետ են միավորում, են վերերում Պիոներ պալատի մասում, նախկին Պիոներ պալատի, հիմա կոչվում է ԵԿՍԿ, այդտենց ինչ-որ հապավում է, շատ դժվար հիշող, եւ իհարկե չխառնենք բանի հետ, ինչեր, այս ոնց է կոչվում բանը նախարարություններ ու միացել, այ դրան հետ, հա, դրա հետ չխառնենք բանը, ուրեմն վերևում մի հատ սրահ կա, երևի ուզում են տեղափոխել այդտեղ, եւ ասում են, որ այդ անձնավորությունը, որ հիմա թատրոններ է փակում, արդեն երրորդն է ուզում փակել, նա ուրեմն պատրաստվում է գնալ Մատենադարին տնորեն, եւ ստույգ տեղեկություն կա, ոչ թե տեղեկություն կա, այլ հրապարակված արդեն, որ հոգաբարձուների խորհուրդը Մատենադարանի բոլորը իմ քայլական սորոսականներն են, եւ ուրեմն սպասեք Մատենադարանի շուտապույտ հրդեհին, ոնց որ բանում եղավ ցեղասպանության
թանգարանում եղավ, այսինքն ուրիշ բան կարող է լինել դրա հետ, իհարկե ոչ, անպայման դեղ ինչ-որ բան կպակասի, ինչ-որ բան կկորի, շատ կարևոր կվաճառվի։ Իսկ հիմնական պատճառը, որ պարզաբանում են, ասում են, որն է, կա ինչ-որ մի հատ հիմնավորած, թատրոնը միավորը համը հիմնավորը։ Պարտությունների շարք։ Առաջին շարքը որն է։ Այն, որ մենք մթոմ անցյալ տարի 3.5 միլիոնով թերակատարել ենք պլանը, բայց, ասել եմ, մենք թերակատարել ենք պլանի այն հատվածը, որը վերաբերվում է թատրոնի ծախսերին, ոչ թե բյուջե գնացողը, այլ թատրոնի ծախսերին վերաբերող հատվածը, որը որ մեզ այս տարի պետք է թե գովազդանելու համար, թե նոր ներկայացում պատրաստելու համար։ Դուք ձեր հաշվին անեք այդ գովազդը, թե ձեր թատրոնը։ Ախր ներողություն էլի, դրա իրանց հորփողը չի, որ իրանք տալիս են մեզ։ Դա պետական Հայաստանի Հանրապետության, ոչ թե Հայաստանի Սորոսի Հանրապետության, այլ Հայաստանի Հանրապետության որոշումն է, ընդ որում բանը, մեր միավորը կոչվում է ակադեմիական ազգային, իսկ ազգայինը տալիս են այդ բնակավարում բացառիկ նշանակություն ունեցող, դա ազգայինը, ինչպես նաև Սունդուկյանն է ազգային ակադեմիական թատրոն, մերը ազգային փորձարարական կենտրոնն է, եւ այդ փողը, որ հատկացվում է, եւ ես ձեզ ասեմ, բարձրագույն աշխատավարձը 200,000 դատնորենն է, հետո կարծեմ գալիս է գլխավոր հաշվապահ 180,000, ես տանում 150,000, իրականում 131,000, դերասանների բաները ուրեմն սկսում է 70,000-ից մինչև 90,000, մաքուր են փողը, որ իրենք ստանում են, 35 հոգի ընդամենը թատրոնի անձնակազմը այսքանն է, եւ այս բյուջեով մենք բան ենք անում, աշխատում ենք, սուտ այն բանը, որ Սունդուկյանը մեր փոխարեն վաճառել, ասա դրանք ստախոսներ, ոչ թե ստախոսներ են, իրենք ստից առաջ են ծնվել, ուրեմն կար պայմանավորվածություն, քանի որ սիստեմը նույնն է, եւ եթե այդտեղ փորձես առանձին հաշվիչ դնես, այդտեղ այնքան խառն է, այնքան գծեր կա, չես հասկանում, այս մեկը կտրես, ինչը կգնի այնտեղ, վաղուց արդեն է պլանը կորած է, ուրեմն Սունդուկյանին հատկացվել է ավելի շատ գումար միջին հաշվարկով, որ նա փակի նաև մեր կոմունալ ծառայությունը, կոմունալը ջուրը, հոսանքը եւ բանն էլ մի սիստեմ, ջերմությունն էլ մի սիստեմ, հովացում չկա, Սունդուկյանը չունի հովացման սիստեմ, ընդամենը դրա մասին է խոսքը, բայց դա էլ եմ ասում, իրենց հատկացվում է ավել գումար, որպեսզի նրանք փակեն ընդհանուր շենքի, շենքը իրացնա, մենք հարցակալության հիմքում։ Չէ, ինչքան հասկացա, դա սեփականություն, ու սեփականությունը որ թատրոնի սեփականությունն է, որովհետև մենք ունենք կադաստրի բաներ, կա ուրիշ չի հասկանում։ Այդ դուք ունեք կադաստր, ուրեմն սեփական իրավունք։ Ունենք կադաստրի բանն ենք։ Այլում չի մնա բանը, եթե դուք ունեք սեփականության իրավունք։ Մենք գտնվում ենք Սունդուկյանի, մենք որ մեր հաստեն ասում ենք գրիկոս։ Ինչ կապունի այդ հատվածը արդեն դե ես գիտեք ինչ կա հիմա այդ հարցերով զբաղվում աբանը վարձակալը, ես երբեք չեմ մոռանում, որ մեզ այդտեղ հրավիրեց Խորեն Աբրահամյանը ու ասեց աշխատեք, ինչով եւ մենք զբաղված ենք մինչեւ այսօր, այս տարի 35-ամյակն է, հիմա դա սեփական է, սեփական չեմ տանելու տունդը, բայց մենք նայում ենք որպես, գիտեք ոնց է, թատրոնը այդ վայրն է, որտեղ որ բերում ես տնից, ոչ թե տանում ես տուն, այլ բերում ես տնից, ու գույք բան մենք նորոգեցինք միջանցքը սեփական փողերով, դա բավականին մեծ գումար արժեցավ, որովհետև պիտի աշխատենք, որովհետև պիտի ներկայացում տանք եւ մարդրավիրենք, բայց արեցինք դա եւ ընկերները օգնեցին եւ բան արեցին, պետական ծախսը տեղ եղել է վերջի անգամ, առել ենք 4 հատ օդափոխիչ, վերջ լույսը հնչյունային տեխնիկան ամբողջովին առածա մասնավոր փողերով, մասնավոր նվիրատությամբ, մասնավոր ոնց որ բանն է, խորդ երեխա լինի, ընդ որում սա բանը չի, սա ուղղակի հիմա այսպես սրվեց, որոշումը կայացվեց, հիմա մենք այդ որոշումը ունենք, բայց միշտ է եղել այդպես, թե նախորդների օրոք, թե բան, ինչ-որ բան կա, կամ նրանից է, որ մենք հասկանում ենք, մենք չենք մասնակցում իրանց քեֆերին, մենք չենք բանանում, մենք չենք, այտենց չենք մասնակցում առանձնապես, ոչ այտենց բան ենք անում, հաջողանում ենք, բայց չունենք մենք այդ, այ մենք էլ այդ չունենք, այդ ետնաբնակությունը մենք չունենք, հասկանում եք, եւ դա երևի թե բան անում, եւ մենք բանը հիմա ենթադրենք, նշանակվեց այս մարդը, ենթադրենք Գևորգ Մկրտչյանը, նշանակվեց, է ինչ ես մի անգամից պիտի ասեմ, վայ, բա ուր էր, չէ, ըստ իր գործերի, կամ ասում եմ հիմարություն ես արել, կամ ասում եմ անասուն ես,
Կամ ասում եմ ապրես, կեցես, լավ բան ես մտածում։ Պաշտոնով պայմանավորված ես չեմ խոսում։ Ես չեմ կարող ընդունել մարդում ուղակի հենց նրա համար, որ նա պաշտոնյա է։ Պաշտոնը եկել է այդտեղ, ուտելու եմ եկել ուտելու համար։ Ուտելու համար ես եկի, ես զգում եմ, որ դու ուտես, ծամելու համար ես եկի, ու լավ ես ծամում։ Այդ լեգենդերը, որ չեն ծամում, այդ մոռացեք, գիտեք ոնց են ծամում։ Ու էլ արենդաներն առանց բանի նալով անպայման եւ առանց գրանցմանա, էլ մի խոսքով ու լավ կիսվում է։ Ու ինչ որ ծրագրեր 27 միլիոն դոլար վանանոց, 27 միլիոն դրամանոց տարեկան բյուջեով ստից բաներ, ու 27 միլիոն զարմանում ես որտեղ, ինչի վրա ես ծախսելու։ Դա մեր բյուջեի, տարեկան բյուջեի կեսն է, որ մենք պիտի անենք 3 հատ 4 հատ ներկայացում։ Իսկ ձեր շենքը ինչ են ուզում դարձնել, ինչ են նախատեսում, այդ հատվածը ինչ են ուզում։ Ես չգիտեմ։ Չեն ասել։ Չէ, բայց եթե լավ ազատեցիք այդ տարածքը, միավորվեցիք։ Իրանք ասում են համատեղ քաղաք, համատեղ համերգն։ Հա, ուղղակի փաստացի տակ։ Չէ, այդ ասում են, հասկանու՞մ եք, ասեց, տեսեք ինչ էր ասում Ղարաբաղի Արցախի մասին։ Ինչ էր ասում։ Եվ ինչ է հիմա ասում։ Այդ նրանք ասելու բան չունեն, ասելու այդ զսպանակ բան տորմուս չկա։ Ասա ոչինչ, ասա, այդ հենց իրաց տեխնոլոգիան է, որով իրանք աշխատում են։ Ասա ես, խոստացի ես, հետո լավ։ Հետո կանես այն ինչ որ պետք է։ Ես հիշում եմ լայվ մտակ եւ պատրաստվում եք ներկայացում անել Նեժդեհի Արցանի հետ շրջապատում, ասել եք էլի ինչ ավարտում։ Հիմա տեսեք, քաղաքապետարանը ասեց, որ բան, նախ զանգեցին, հարցրեց։ Ես վերջի պահին չեղավ, չէ՞։ Չէ, վերջի պահին միջև այսօր բան չկա, միջև այսօր ոչ մի ձայն չկա։ Դե բայց նույն հիմնակն է, նույն Նեժդեհին ամեն ինչ ինչի է գնում։ Բանի աղանդավորների խմբակի դա նույն կոմանդն է։ Ես չէ, մենք էլի կդիմենք, խնդիրը այդ չի։ Հիմա էս եղանակն է, ինչ որ անկախատեսելի, անհասկանալի էլի։ Անպայման կանենք, մենք էս ամիս ձրի ենք խաղում։ Մենք էս ամիս ձրի խաղացինք, մենք նվիրեցինք դա մեր 35-ամյակին։ Եվ Նեժդեհի ցանկացողները վերջինը 3 չառաջվներ նախորդ օրը։ Ու այդ բանը անպայման կանենք բացօթյա, արդեն գնացել է Նեժդեհը եւ բաներ, զինվորական մաս եւ գնացել է համայնքներ, խաղացել է ներկայացումը, բայց ես ընդամենը բանի համար, գիտեք ինչ, մի անգամ էլ համոզելու, թեպետ էլ համոզելու բան չկա, էլ ինչ պետք է համոզել, որ այս են, իսկ եթե դուք նայեք ներկայացումը, ես այսպես ես էլ Նեժդեհա գետ չէ էլ մեղ ասած, բայց այդ նյութերին երբ որ ծանոթանում ես, երբ ուղղակի որիորդ անգամ հպարտությամբ կրկնում եմ, դա Աստծո պարգևն էր հայ ազգին, դա այն է, ինչ որ ես պատկերացնում եմ հայ ասելով եւ ինչի համար որ հպարտանում եմ, մարդ որը որ ամբողջովին ապրեց երկրի հայրենիքի հոգսով եւ այդ մի բուրգ հողը հենց Օրյանից վերցրեցին, այդ մարդը ոնց որ իր ուժը կորցներ, այդ ուժը իր ձեռքից վերցրեցին, բայց չկոտրվեց մինչև վերջ, ուղղակի արտասվեց, որ բանը վերցրեցին, ֆանտաստիկ բան է էլի, այդ հայ ես ասում եմ, այդ ընդունում եմ աշխարհիկ բան, ընդունում եմ, ես չգիտեմ, բայց եթե քո անունը հայ է, գոնե պիտի իմանաս, որ զանազան, ինչ ասեմ դրանց, ինչ անվանեմ, դուք անվանեք ինչ ուզում եք, ինչ բառով ուզում եք, վատ բառի մասին խոսքը, բաներ այդ անվան չհամարցակվեն մոտենալ այդ անվանը, չհամարցակվեն, եւ ասում եք եկել նա կգա կմտնի այդտեղ, նա կգա կմտնի այդ միջավայր, նա այդ միջավայրի դեմ կռվում է, նա այդ միջավայրը ուզում է փլի, նա այդ միջավայրը ուզում է ոչնչացնի, հասկանու՞մ եք, սրանք որ ասում հայ, այ այս բառը չի տարածվում իրանց վրա։ Չէ, իրանք ունեն շատ ավելի կոնկրետ բառ։ Նեժդեհով սերունդներ են կրթվում եւ կգան կնային ավելի շատ կուժեղանան, ավելի շատ Փառք Աստծո, գիտեք ինչ կա, հա, գուցե մենք այդ բաստողում ունենք, ուղղակի երկրում էլ այդ վիճակը չէր։ Կարծում եմ այ հիմա այս վիճակն էլ վերես Նեժդեհի ծանունդյան, թե չէ կարելի էր ավելի վաղանել։ Իհարկե կարելի էր, ուղղակի ինքը առանձնապես թատրոնի պիես չի էլի, պիես չի գրած, ինքը մենք հիմա վերցրել ենք իր ճառերից, մենք հիմա վերցրել ենք իր ուրեմն
ականատեսների վկայությունները, նրան ճանաչողների բաները, նրա ճառերը, պատմական վիճակը առաջին համաշխարհային պատերազմից մինչև արդեն գալիս է հասնում մինչև Ստալին, մինչև երկրորդ համաշխարհային, մինչև արդեն Մատրոս գետեշնա։ Մի խոսքով սարսափելի հուզիչ պատմություն է, եւ ես քանի անգամ տարօրինակ է, էլի դու արել ես, դու գիտես ամեն ինչը, բայց հենց որ ներկայացումը սկսում է շնչել, շատ հուզիչ է։ Ու ոնց մենք հայերս, արդեն երևի չհակերտավոր հայերս, որտեղ հայ ինքն էր, ոնց մենք վերաբերվեցինք իրան, ոնց մենք իրան գցեցինք ուղղակի։ Մի խոսքով, այդ բաները գալիս են իրանց կեղտոտ լեզուներով, պրոշներով, ինչ-որ բաներ են խոսում, այն սեմինարների ժամանակ բան արած, անգիրարած, դրա համար փող ստացած, դրա համար մինչև հիմա բան, իրանք բան են գիրեք, չէ, մի հատ պիվա, իրիգումն է սենց ծվասնում են տունը ու հետ իրանց երանությունն է, բայց Սորոսը ընդեղա, իրանք մի հատ կրկնում են ինչը, մի խոսքով։ Շատ խոսացինք դրանց մասին, նրանք արժանի չեն։ Հա, հիմա 41 բան։ Այսօր իմ համոզմունքն է, ներողություն, հազար ներողություն, որևէ այս մեր բաներից ոչ մեկը բեմի իրավունք չունի, արժանի չի նրան, որ նրա մասին ներկայացում ունես, որևէ մեկը հատկապես վերջին ներկայ իրավիճակը հարցնում է սկսում։ Չէ, սա ինչա, բոլորիս համար էլ մի հատ սարսափելի բան է, կաշմառը, որը անպայման առավոտը բացվելու է, անպայման առավոտը բացվելու է, պարտադիր։ Դավատես եք։ Ուրիշ ճարկա։ Դու գիտեք, այլ ճանապարհ։ Ինչ-որ կատարած։ Տեսեք, ես մի բան շատ ծանր կորուստներից հետո ես մի բան հասկացա, որ եթե մնացել ես, եթե քեզ տերը թողել է, ուրեմն դու դեռ քո աղյուսը չես դրա այնտեղ, որտեղ այդ կամ այդ փոշի չես տեղափոխի այնտեղ, որտեղ որ տեղափոխիր։ Այսինքն ինչի՞ է անձնասպանի վրա անես դրած, որտեղ դու չես, դու քո տրամաբանությամբ չես եկել աշխարհ, և չպիտի հեռանաս այդտեղից քո տրամաբանությամբ, քո մարդկային մարդաստեղծ կյանքի մտածողությունն էլ է, չէ, շատ բանանում, ինքը իր էվոլյուցիան ունի, և մեր մտածողությունը արդեն վաղուց այս հասարակության մտածողության մի հատվածը, ստեղից է ելնում, մենք աբստրակտ չենք, և դու այս հասարակության կարծիքն էլ ա, որ դու պիտի գնաս կյանքից, բայց չէ, քեզ կտանի այն, ով քեզ բերեց, քեզ ուղղակի դուրդ կբասի, կասի ամենցեք, հիմա ստեղ ենք գալի, և ես մի անգամ հասկացա, որ գիտեք, այ ինձ ավելի ձեռնտու է լավ բան տեսնել, քան թե վատ բանը, դա վերջի 5 տարին չեմ կարողանում այդ լավ բանը տեսնեմ, ու չեմ էլ նայում վատը։ Հիշեցի Թումանյանի խոսքերը, վատն էլ է միշտ ապրում անմեռ, անեծք նրա չար գործին։ Բայց նույն Թումանյանը ասել է, ամեն տեսակ ցավի բուն է այս աշխարհը անցավոր, ու թվում է մարդու համար ամեն մի ցավ անսովոր, բայց դու եղիր համբերատար, միտքդ պահիր միշտ երկար, ցավը պիտի մարդը տանի, ոչ թե անշունչ սար ու քար, ամեն դեպքում մի հնարքով վերջն եղել է միշտ բարի, միշտ բարին է կյանքում հաղթում, այսպես է կարգն աշխարհի, Տելա Թումանյան ասել։ Դա Աստված, որ ամեն ինչ բարի ավարտ ունենա և գոյություն ունի միշտ։ Շնորհակալություն հավատացիներ, շնորհակալություն շատ։